Դուք եք զրոյական կետից հարցնում։ Խնդրեմ։ Երեք բանից արդեն ընդդիմադիրները եւ մասնավորապես ՀԿ փոխնախագահից պատասխանում ասում է կհերձ։ Ով է պատասխանը։ Արմեն Աշոտյանը։ Ասում է նախ դες կհերձեն, հետո լայվ մտավ հանրապետերձեց, հետո ասում է Նիկոլ Ինչ մարմնի որ մասն էր ուզում հերձեր։ Հետո ասում է որ Պուտին Սարգսյան այդ նամակը կախեք ձեր վզից եւ հասկացեք թե ոնց են պետությունը եւ պետական շահը Լավ, ո՞րն է ձեր հարցը։ Իմ հարցը հետեւյալն է, եթե այդքան դուք նշում եք որ վատն էին նախ փաստաթղթերով հանձնում էին ամեն ինչ, ո՞նց ստացվեց որ պետական շահ էին մարդիկ։ Լավ հարց եք տալիս, իրոք լավ հարց եք տալիս։ Հիմա խնդրում եմ, այն հիշում եք, չէ, երկու բաների ինչի մասին պայմանավորվել ենք։ Մեկը դուք, անձամբ դուք չեք խոսում, երբ որ հարցերին պատասխանում, մյուսը դուք բոլորը ձեր շատ արժեքավոր մեկնաբանությունները դեռ չեք ասում, մինչև ես հարցի պատասխանը չավարտեցի։ Հաջորդը Դուք սկսենք մի քիչ հումորային հատվածից շարունակենք լրջով։ Դուք ասացիք, որ պարոն Աշոտյանը ուզում է հերձել մեզ։ Նախ խնդրում եմ կրկին ճշտել մարմնի որ մասն է ուզում հերձել, եւ երկրորդը գուցե օրինակ ուզում է մեր մազերը հերձելով կտրել, քանի որ ինքը սուբլիմացնում է իր մազերի բացակայությունը, չգիտեմ։ Հաջորդը Շատ տարօրինակ է, չէ՞, օրինակ, եթե Արտուր Հովհաննիսյանը մեր պատգամավոր տես բան ասած լիներ, ես վստահ եմ, դուք բոլորով գալու եք ասեիք կարաուլ, դուք փաստորեն ուզում եք բժշկական բանով դանակով հերձել մարդկանց, հա, ուզում եք այդպես հերձել ասելով դուք նկատի ունեք, որ ուզում եք կտրել Էդգար Ղազարյանի ականջը, չեք ասեիք, չէ՞ տես բաներ, բայց հիմա դուք չեք ասում։ Դուք շատ հանգիստ, շատ հանգիստ բան ինձ հիմա փոխանցում եք պարոն Աշոտյանի խոսքերը ու ձեր մոտ ընդհանրապես խնդիր չի առաջանում, սա էթիկայի խախտում է, սա բռնության իսկ կարող է Արտուր Հովհաննիսյանն էլ քաղաքականապես ուզում էր կտրել մարդամեկի ականջը։ Դրա համար խնդրում եմ սպառնում եք, ասում է այո, սպառնում։ Լավ էլի։ Դրա համար խնդրում եմ լինել հետևողական, չէ, դա կներեք Այսինքն, երբ որ հերթը գալիս է, ձեզ դուք ասում եք բովանդակային, բայց երբ որ քաղաքացիական պայմանագրից մեկը ֆիգուրատիվ լեզու է օգտագործում, ասում ականջները կկտրեմ, դա արդեն բան է, ցեղասպանությանը հավասար բան է։ Սա ֆիքսեցինք։ Չէ, որովհետև հերձելու դեպքում կտրում ես մի բան, ականջ կտրելու դեպքում էլի հերձում ես մի բան, բայց այդտեղ կոնկրետացված է։ Հաջորդը։ Հիմա ներողություն, ախր պայմանավորվել ենք, չէ՞։ Պայմանավորվել ենք, չէ՞։ Հիմա հաջորդը։ Հիմա արդեն գամ բովանդակային դաշտը։ Տեսեք Դուք մեջբերեցիք Աշոտյանին, բայց ես տեսա նաև Շարմազանովի հայտարարությունը մոտարապես նույն գծի մեջ, որ տեսեք փաստորեն Սերժ Սարգսյանը ինչ հայրենասեր էր, որ հայկական կողմի կարմիր գծերն էր նշում Լավրովի պլանի վերաբերյալ, որովհետև հիշում եք Սերժ Սարգսյանի նամակի մեջ ինքը ասում է Լավրովի առաջարկները, թե ինչ, այդ բառը չեմ հիշում, բայց Լավրովի պլանն է կատարում։ Նախ ֆիքսենք էլի Սերժ Սարգսյանը ինչի մասին է գրում այդ նամակը, ու ինչ է գրում։ Սերժ Սարգսյանը այդ նամակը մեջ չկա ժամկետ էլի, գրել է 2016 թվականի օգոստոսին։ Եթե տեսել եք հրապարակված փաթեթում, ինչ է, հրապարակված է այդ թվում 2016 թվականի առաջարկները, բայց եթե ուշադիր եք եղել, դեռ մի առաջարկ չի, կա 2016-ի հունվարի առաջարկ, այսինքն հունվարի տարբերակ, հունիսի տարբերակ, օգոստոսի տարբերակ։ Հիմա Սերժ Սարգսյանը այդ նամակով ամենայն հավանականությամբ պատասխանում է 2016-ի օգոստոսի տարբերակին։ Ինչ է ինքը ասում։ Ինքը, եւ ձեզ ուզում եմ հիշեցնել, 2016 թվականի օգոստոսի տարբերակը գրեթե ոչնչով չի տարբերվում 2019 թվականին ներկայացված սեղմագրից։ Այսինքն մինիմալ տարբերություն։ Ինչ է ասում Սերժ Սարգսյանը։ Ինքը ասում է, որ սա լավ տարբերակ չի։ Ասում է, սա լավ տարբերակ չի։ Ինչի՞, որովհետեւ ինքը ասում է, այս տարբերակով հայկական կողմը անում է իրական ռեալ հողի վրա զիջումներ, զիջում է տարածքներ, Ադրբեջանը չի անում որևէ իրական զիջում։ Ասում է, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի հարցը թողում է լիակատար լղոզված։ Ասում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ, վերջնական կարգավիճակի վերաբերյալ հանրաքվեի հարցը թողնում է լրիվ լղոզված։ Ասում է, ես վստահ եմ, որ եթե մենք այդ շրջաններից դուրս գանք, Ադրբեջանը չի պահելու որևէ պայմանավորվածություն եւ հաջորդ փուլով մյուս տարածքների վերադարձա ուզելու։ Ամենավերջում ինչ է ասում։ Ասում է, եթե ուզում ենք Լավրովի տարբերակ աշխատի, պետք է, որպեսզի Ադրբեջանը համաձայնվի հետեւյալներին։ Այդ հետեւյալները որոնք են։ Ասում է, համաձայնվի,
որ հստակ պիտի ֆիքսվի, որ Քելբաջարի ու Լաչինի շրջանները մնում են Լեռնային Ղարաբաղի վերահսկողության ներքո։ Սա ինչ է նշանակում, որ այն պնդումները, որ իրանք անում են, տեսա երեք Լևոն Զոհրաբյանն պնդում անում, թե իբր 2015-ի փաստաթղթով Քելբաջարը եւ Լաչինը մնում էին հայկական կողմի վերահսկողության ներքո։ Սերժ Սարգսյանը 2016-ի նամակով ապացուցում է, որ այդպես չի, որտեղ ինքը ասում է պարտադիր է, որ ֆիքսվի հստակ, որ մնում է։ Ինչի է Սերժ Սարգսյանը դա ասում, որտեղ եթե ուշադրություն եք դարձրել փաստաթղթերին, այդ փաստաթղթերից ուղիղ չի բխում, որ Քելբաջարի եւ Լաչինի շրջանները հանած միջանցքը իհարկե մնում են Լեռնային Ղարաբաղի վերահսկողության ներքո։ Այդտեղից ընդհանրապես այդպիսի բան չի բխում, ու եթե ուշադիր եք եղել 2018 թվականի Կրակովի փաստաթղթում գրած է, որ Քելբաջարի շրջանը մնում է ԵԱՀԿ-ի անցումային մոնիտորինգի ներքո։ Անցումային գիտեք ինչ է նշանակում։ Երբ որ կա մի բան, կա անցումային շրջան, ու այդ մի բանը փոխակերպվում է այլ բանի։ Պարզա, չէ՞։ Այսինքն անցում հայկական վերահսկողությունից անցում այլ բանի։ 2019-ի սեղմագրում էլ կա, որ Քելբաջարի եւ Լաչինի շրջանները մնում են ԵԱՀԿ-ի մոնիտորինգի ներքո։ Հաջորդը Սերժ Սարգսյանը 2016 թվականի էլի նամակում ասում է, որ անհրաժեշտ է ֆիքսել, որ այն շրջանները, որից հայկական կողմը դուրս է գալիս, պետք է լինեն դեմիլիտարիզացված։ Էլի ինչի ասա կարևոր, էլի տեսապնդում էր էլի նույն Լևոն Զուրաբյանը երեք, որ 2019-ի առաջարկով ենթադրվում էր, որ այն շրջանները, որից հայկական կողմը դուրս էր գալու, լինելու է դեմիլիտարիզացված։ Նրան հերքում է Սերժ Սարգսյանը 2016 թվականի Պուտինին ուղղված նամակով։ Ինչու է դա անում, որովհետև կրկին, եթե կարդաք այդ տարբերակները, այդտեղից ուղիղ չի բխում, որ այդ տարածքները լինելու են դեմիլիտարիզացված, որովհետև այնտեղ ինչ ասում է, կողմերը կառաջարկեն ԵԱՀԿ Մինսկի խմբի նախագահությանը, որպեսզի վերջինս դիմի ՄԱԿ անվտանգության խորհրդին, որպեսզի ապահովի այդ շրջանների դեմիլիտարիզացիան։ Համաձայն եք, որ դա ամենևին 100%-անոց պայմանավորվածություն չի դեմիլիտարիզացիայի մասին։ Մի վարքյան էլի, մի վարքյան։ Հիմա բայց ես ամեն ինչ ես ինչի նկարագրեցի։ Որովհետև իրականում Աշոտյանն ու Շարմազանովը ինչ են ասում։ Ասում են, որ այդ տարբերակը վատն էր։ Սերժ Սարգսյանը դրան չի համաձայնվել, դրա համար, տեսեք ինչ հերոս է, բայց չեք տեսնում, որ ակնհայտ տրամաբանական խզում կա, որովհետև այդ նույն մարդիկ մեզ ասում են այ դավաճաններ, ինչի 2019-ի հանճարեղ տարբերակը չեք ընդունել։ Դե հիմա ես հետ եմ ֆրցնում ու իրանց եմ այդ հարցը տալիս։ Այդ դեպքում, այդ տրամաբանությամբ արդեն ֆիքսեցինք եւ ապացուցված է, որ 2019-ը նույն 2016-ն է, բայց այդ դեպքում այ սիրելիներ Դες չեմ ասում դավաճաններ, այ սիրելիներ ըստ ԿՊ էթիկայի կանոնագրքի։ Բայց այդ դեպքում եթե այդքան լավ տարբերակ էր, ինչի դուք 2016-ին չեք ընդունել, եւ բ, եթե այդքան վատ տարբերակներ, ինչի հիմա եք պնդում, ինչի եք մեզ ասում, ինչի չեք ընդունել դա։ Հասկացաք դրա անբարությունը։ Հիմա խնդրում եմ հերթով։ Որպես դրա շտարումներ կային։ Որտեղ փաստեր անհնար